Ողջույն հարգելի հեռուստադիտողներ։ Այսօր Արմլուրի հյուրն է երգիչ շոումեն դերասան Ավո Ադամյանը։ Ավո, գիտենք, որ շատ զբաղված եք, քանի որ մարտ ամսին ձեր մենահամերգն է լինելու Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Նախապատրաստական որ փուլում եք։ Հիմա ինքներդ եք տեսնում, որ հենց հիմա նկարահանման հրապարակում եմ ու խնդրեցի, որ մի փոքր դադար տան, որ ձեզ չմերժեմ ու ձեր հարցազրույցին ներկա գտնվեմ, որ չի ասեք թե Ավոն չի պատասխանում մեզ զանգերին, որովհետև դուք իմ լավ ընկերներն եք։ Մինչև Միացյալ Նահանգները, ասեմ, վաղաչեմ մյուսօրը ես մեկնում եմ Եվրոպա, Ֆրանսիա, երկու քաղաքներում՝ Լիոնում ու Մարսելում մենահամերգներ ունեմ ու շատ լավ արդյունքներ եմ գրանցել Փարկասո։ Մի քաղաքում արդեն վերջացել են տոմսերը, արդեն էլ տեղ չկա, մյուսում կվերջանա շուտով։ Հետո Ֆրանսիայից վերադառնալու եմ Հայաստան մարտի 8-ին, Մոսկվայում մարտի 9-ին, Ուֆայում մարտի 10-ին, Չելյաբինսկ մարտի 8-ին, կանանց այդ տոների կապակցությամբ համերգ ունենք իմ ընկերոջ հետ, ես ու Հայկ Գրուգարյանը, որից հետո վերադառնալու եմ ու կարծում եմ մի օր հետո մեկնելու եմ Ամերիկայի Միացյալ Նահանգներ։ Դե նախորդ համերգը շատ փայն ու լավ համերգ եմ ունեցել Միացյալ Նահանգներում, մենահամերգ, ու ծրագիրը գրեթե մեծ ամասությամբ երաժիշտները յուրացրած, ամեն ինչ ունենք այնտեղ։ Պարզապես պիտի հասնեմ մի շաբաթ նորից փորձեր անենք ու մարտի 23-ին, որ համերգը աստծո կամքով տեղի ունենա։ Հա, ծանր բեռնվածությանս աստիճանը շատ բարձր է, շատ մեծ է, բայց փորձում եմ ժամանակ գտնեմ իմ ընկերներին, հարազատներին տրամադրելու համար։ Նայեմ ձեզ։ Երևանում եք այս պահին, ի՞նչ նպատակով, ի՞նչ նախագծով։ Գիտենք նաև, որ նկարահանվում եք բազմաթիվ հեռուստասերիալներում։ Ինչո՞ւ եք հիմա զբաղվում։ Հենց հիմա նոր հեռուստանովելում եմ նկարահանվում, որի մի մասը նկարվել է Ամերիկայի Միացյալ Նահանգներում, այնտեղ նկարվել եմ, վերջացրել ենք այնտեղի բաժինը, ու մնացածը շարունակում ենք Երևանում։ Երկու օր առաջ վերադարձել ենք Եգիպտոսից, այնտեղ ենք նկարահանում ունեցել, կոնկրետ գնացել ենք այնտեղ, անքուն գիշերներ ենք ունեցել, որ շատ սիրուն, չգիտեմ, կադրեր բերենք։ Այս նույն մեր հեռուստանովելի մնացած բաժինն է։ Երևի թե մինչև ամսի վաղոչը մյուսօրն էլ էլի կնկարահանվեմ։ Իմ մոտ այդպես է, ես նկարահանում եմ, վերջիվարկենն ես ու ինքնաթիռ ու փախչում եմ։ Այդպես է, հիմա այդ փուլում եմ, նկարահանումներ, ձայնագրություններ, երեք տեսը հոլովակ ենք նկարահանել, նորից ընկերոջ ես այդ Հայկ Գուրգարյանի, ամեն ինչ անում եմ, մի խոսքով, հիմա հոգնած եմ։ Երգիչ, շոումեն, դերասան, որն է ձեզ ավելի հոգեհարազատ, որով եք ավելի, այսպես ասած, սիրով զբաղվում, սիրով անում։ Երեքն էլ։ Ես իհարկե, ես եթե մի բան չեմ սիրում, չեմ անում, եթե ես մի բան չեմ կարողանում լիարժեք անեմ, չեմ անում։ Երեքն էլ ու կարծում եմ իմ հանդիսատեսը, իմ հետևորդները, ինձ դիմող մարդիկ, ովքեր նաև թույլ են տալիս, որ ես այդ իրանց կյանքի ամենակարևոր օրը նրանց կողքին լինեմ, ինձ ճանաչող մարդիկ դրանք հավաստում են։ Երեքն էլ։ Ձեր ինստագրամյան էջից հասկանալի է դառնում, որ անդադար շրջակայում եք Ամերիկայի Միացյալ Նահանգներում, եք հաճախ բնակվում, որտեղ եք ձեզ ավելի լավ զգում։ Ահա, ամենակարևոր հարցը, տեսեք, աշխուժացա։ Ես Ամերիկայի Միացյալ Նահանգներում չեմ բնակվում, ես բացի Հայաստանից ուրիշ ոչ միտեղ չեմ բնակվում։ Ես Միացյալ Նահանգներում, երբ գնում եմ, բացի Միացյալ Նահանգներից, մնացած տեղերում, բոլոր տեղերում ապրում եմ, հոթելներում, հյուրանոցներում։ Ինչի եմ սա կրկնում, ես ոչ միտեղ չեմ բնակվում, ոչ միտեղ տուն չունեմ, բացի Միացյալ Նահանգներից, որտեղ հարազատ եղբայրս է ու մեր տունն է, ոչ մի խնդիր, բայց գնալու դեպքում ես 10-15-20 օր մաքսիմում, այդ եղել է աշնանը, որ գնացել եմ, այդպես եղել։ Հիմա որ գնում եմ մի շաբաթ 10 օր, ոչ միտեղ ես 10 օրից ավել չեմ մնում, ես բնակվում եմ Հայաստանում, առավել եւս ասում եմ, ես բնակվում եմ աշտարակում, իմ տանը։ Շոու բիզնեսի ներկայացուցիչներին հաճախ են քննադատում, չէ՞, Հայաստանը ինքնին քննելու պատճառով դուք այդ լքողների շարքում չեք։ Ես չէ, լքողներին գնացողներին ոչ ոքի ոչինչ չեմ ասում, ես դեռևս լքողների շարքում չեմ։ Ինչ եմ ասում դեռևս, որովհետև երբեք մի ասա, երբեք ու ոչինչից մենք ազատագրված չենք, չեմ ուզում ես այդ ֆոնի վրա տարբերվեմ, լավը Երևան, չգիտեմ ինչ, չէ, կյանքը, չգիտենք վաղ ինչ կլինի, վաղ կարող աշտարակը լքնում, գնում եմ կողքի գյուղում եմ ապրում ամեն դեպքում, կամ Երևանը թողնում, գնում, չգիտեմ, Վանաձորում եմ ապրում, որից ամեն դեպքում ես ուր որ մեկնում եմ, դա զուտ աշխատանքային է լինում իմ մեկնելը, կամ մի քիչ հանգիստ։ Սիրում եմ հանգստանալ, սիրում եմ շրջագայել, բայց իմ գործունեությունը, իմ ապրելը, իմ քնելը, իմ տանն է։ Ես նոր կրկնեցի, որովհետև ես ուրիշտեղ ոչ միտեղ տուն չունեմ, վարձած տուն էլ չունեմ։
Եթե գնում եմ մի քանի օր հոթելից հոթել, ինքնատիրից ինքնատիր, չգիտեմ գնացքից գնացք, էտա։ Հայաստանում ձեզ ինչն է դուր գալիս եւ ինչը դուր չի գալիս։ Եկեք չխոսենք, էլի անցնենք այդ հարցին։ Հայաստանում ինձ ամեն ինչ դուր է գալիս։ Ոնց որ գիտեք ինչ մի բան ասեմ ձեզ։ Եթե ես մի բանից դժգոհել եմ, պիտի այդ փոխեմ։ Եթե ես չեմ կարողանում փոխեմ, ես անտեղի տեղը չեմ խոսում, ջու չեմ ծեծում։ Ոնց որ մտնես քո տուն ու դուրս գաս հարևանիդ, պատմես թե քո տանը քեզ ինչ դուր չի գալիս։ Երևի թե սովորել են մարդիկ դրա մասին խոսել, հանրայնացնել, թշնամիտ իմանա քո տանը ինչ է կատարվում, ինչը լավ չի, ինչն է վատ։ Ամեն ինչ Հայաստանում ինձ դուր է գալիս։ Եթե ես չեմ կարողանալ փոխեմ մի բան, ինչի խոսեմ դրա մասին։ Ինչի ասեմ, ինձ դուր չի գալիս, ես ինչ բանը։ Դուրը չի գալիս, գնա փոխի։ Բայց եթե չեմ կարողանալ փոխեմ, ես այն չեմ անում։ Բայց իմ երկրում, իմ Հայաստանում, իմ քաղաքում, իմ Երևանում, իմ աշտարակում ամեն ինչ ինձ դուր է գալիս։ Այլապես եթե ինձ մի բան դուր չգա, որ հասկանամ, որ ամենակարևոր բանը տղամարդ համար ես վստահեմ դա ինքնասիրությունն է, եթե հասկանամ, որ մի բան, որ կարող է հանկարծ քո ինքնասիրությանը կամ չգիտեմ ընտանիքիդ հարազատիտ ընկերոջդ արդեն որ կպտում ու դու չես կարողանում դրա դիմաց նառնել կամ պիտի մեռնես կամ պիտի ապրես, ինձ դուր է գալիս իմ երկիրը, իմ Հայաստանը, իմ արևը, իմ ամեն ինչը։ Եթե ձեր մտքերի հետ մենակ եք մնում, եթե դուք մտածել եք, թե ինչպես ստացվեց, որ հասակ այդ հաջողություններին, ով օգնեց ձեր լինել այսպես ճանաչված, սիրված եւ հաջողել աշխատանքում, երբևէ այդպեսի բան մտածել եք։ Ամեն օր եմ մտածում։ Մարդ չպիտի ոչ մոռանա իր անցյալը, ոչ էլ պիտի մոռանա, թե ինքը որտեղից եկել ու ուր է գնում։ Դա շատ ամենակարևորներից է, ամենակարևորներից է։ Իհարկե, այս վերջերս պարզապես որ մտքերից այդ մենակ եմ լինում, մի քիչ գժվում եմ, գժվելու բանը շատ կան։ Լավ առումով թեկուս։ Ամեն վարկյան, ամեն անցած ճանապարհը, ամեն քայլը, ամեն դետալը, ճանապարհից հանդիպած լավ ու վատ մարդիկ, բոլորին, ամեն ինչ հիշում եմ։ Ու փորձում եմ չմոռանամ, այո, ամեն օր ես հարմաստում եմ դրանք։ Դուք համարվում եք ամենաթանկ շոումեններից մեկը եւ կարելի ասել, որ բոլորը կարող են ձեզ հավիրել իրենց հանդիսությունները բարելու։ Ինչու՞։ Ես սովորական մարդ եմ ու հիմնականում սովորական մարդկանց համար եմ աշխատում։ Բոլորը, ինձ ճանաչողները գիտեն, որ ինձ մի հարցով դիմում են, գրեթե մերժում չկա, եթե կարողանում եմ, եթե ներում եմ ուժերս, հնարավորությունս։ Դե թանկը հարաբերական է հիմա։ Ինձանից թանկերն էլ կան։ Այս նո ասեք ձեր առաջիկա պլանների մասին։ Առաջիկա պլանների մասին մի քիչ առաջ ինձ թվում ասացի, հիմա հենց հիմա պիտի ավարտեմ հարցազրույցը ձեզ հետ, շարունակեմ նկարահանում ես, պիտի վերջացնեմ մինչև ամսի 13-ը այս պրոյեկտը, որ ես գնալու եմ այստեղից, հետո գալու եմ, գնամ Ռուսաստանի Դաշնություն, Եվրոպայից գալու եմ Լիոնից ու Մարսելից, հետո գնալու եմ Միացյալ Նահանգներ, հետո էլի լավ բաներ ունեմ Հայաստանում բնակվող իմ բոլոր հետևորդներին, հանդիսատեսին, պիտի ասեմ, որ երբ Ամերիկայից վերադառնամ, Միացյալ Նահանգներից, այնտեղ շատ քիչ եմ մնալու ժողովուրդ, ես այնտեղ չեմ բնակվում։ Ես ձեր աշտարակցի ավուն եմ։ Հա։ Գալու եմ ու Հայաստանում շատ լավ անակնկալով եմ հանդես գալու, բայց թող լինի նոր, մի քիչ լինի նոր, հա։